Տիկնակ և պարոնայք, արդյենի լուրերի շրջանակում այժմ ժամանակն է վերլուծությունների, ասել է թե մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Եկեք նախ և առաջ անդրադառնանք Հայաստանին վերաբերող մի թեմայի, այն վերաբերում է փաստին, որ այդպես էլ հայտնի չէ Նիկոլ Փաշինյանը գնալու է Մոսկվա, թե չէ, համենայն դեպս այսօր հայտարարվեց, որ մեր զինվորականները չեն մասնակցի շքերթին, իսկ լրատվականը Հայաստանի տեղեկացրեց, որ ժամանակին կտեղեկացնեն, այո, վարչապետի։ Ձեր վերաբերմունքը փաստին եւ ինչ եք կարծում, գնալու դեպքում ինչ է սպասվում, չգնալու դեպքում ինչ ձեր կարծիքով։ Տեսեք, ես երեք լայվ էի անում եթերում եւ հենց տեսակետ հայտնեցի, որ այս զարգացումները, լարվածությունը, որը ստեղծվեց, ընդ որում այսպես բազմիցս եղել է այսպես, որ բազմաթիվ արտահոսքեր են եղել Ռուսաստանից եւ այլն, բայց Հայաստանի իշխանությունները այսպես չեն արձագանքել եւ կարծիք հայտնեցի, դեռ Մարիա Զախարովայի ասուլիսը հայտնի չէր եւ այլն, եւ կարծիք հայտնեցի, որ կարծես թե փոշմանել են Հայաստանի իշխանությունները Մոսկվա գնալու հարցում։ Եվ ճիշտ են փոշմանել, անկեղծ ասած, բայց հարցը այն է, կկարողանան ի վերջո հետ կանգնել թե ոչ, որտեղ հիմա մի քանի պատճառ կա, որ կարծես թե պետք է հասկանալ։ Բնականաբար առաջի պատճառը, որ անընդհատ Հայաստանի իշխանություններում կարծում սխալ են հաշվարկում իմ կարծիքով, որ Թրամփն ու Պուտինը ի վերջո պետք է գան համաձայնության եւ այստեղ իրենք այդ բալանսավորման եւ բալանսավորման եւ բալանսավորված քաղաքականություն վարելու հարցում այսպես իրենք հաշվարկել են, որ այդ քաղաքականությունը կանցնի այն դեպքում, եթե Թրամփն ու Պուտինը համաձայնության կան։ Հակառակ դեպքում այդ քաղաքականությունը չի աշխատելու, պարզա ակնհայտորեն չի աշխատելու։ Սա մեկ։ Երկրորդը, այսինքն բայց մենք տեսնում ենք վերջին զարգացումները, որ Ուկրաինայում հազվագյուտ միներալների պայմանագիրը կնքելուց հետո ըստ էության ճիշտ է Պուտինը, այսպես Թրամփը մի փոքր մեղմացրեց դիրքորոշումը երրորդյա հրադադարի հետ կապված, Պուտինի հայտարարած, որտեղ մինչև այդ ասել էր մեզ մշտականապետ, դա քիչ է։ Ճիշտ է, Թրամփը շեշտեց, որ դա այո, Թրամփը շեշտեց, որ դա բավարար չէ, բայց այդուամենայնիվ այսպես նոր մի բան պետք է ներկայացնես, դե որ քիչ էր մնում ասել, դե որ ես չլնեի չէր հայտարարել հրադադարի, այո։ Այսպես, այսինքն մեծ հաշվով, բայց մենք ինչ տեսանք արձագանքից, եկեք արձագանքից նայենք, որ ավելի լավ պատկերացում ստանանք։ F-16-երի համար գումար հատկացվեց 310 միլիոն գումարի չափով։ Ամեն ինչ վերականգնվեց կարծես թե։ Եվ ուսումնական, այո։ Դե իհարկե ծավալը չէ, 50 միլիոնի զենքի վաճառքի հետ կապված եւ պատժամիջոցների հետ կապված, հատկապես նավթային, այդ բանկային եւ այո։ Այսինքն մեծ հաշվով մենք տեսնում ենք իրականում հողի վրա Ամերիկան, որում գիտեք, այնտեղ այդ նախաձեռնությունները գրեթե բոլորը երկուսակցական են, իսկ համաձայնությամբ են։ Եվ հողի վրա մենք տեսնում ենք, որ իրականում Միացյալ Նահանգների դիրքորոշումից եւ պահվածքը տպավորություն անգամ ստեղծվում, որ Միացյալ Նահանգների գլխավոր նպատակն էր, այսպեսի չեմ ասում այդպես, բայց տպավորությունն է ստեղծվում, որ հազվագյուտ միներալների գործարքը կնքելն էր, իրականում Ուկրաինայի հետ։ Իհարկե դա այդպես չի կարելի ասել, բայց հավասարը հավասարի կնքեց։ Այո, միանշանակ։ Եվ այստեղ արձագանքից Միացյալ Նահանգների մենք ակնհայտորեն տեսնում ենք շատ լրջորեն ակնարկ սպառնալիք Պուտինի հասցեին, որ եթե դուք չեք գնում հրադադարի, ուրեմն մենք վերականգնում ենք օգնությունը, ռազմական օգնությունը Ուկրաինային։ Այսինքն սա մեկ, երկրորդը Կայա Կալասը եւ Եվրամիությունը շատ հստակ եւ չոր դիրքորոշում որդեգրեցին Մոսկվա գնացողների հանդեպ։ Հայաստանը, որը խնդիր ունի այսօր գոնե այսպես ինչքան էլ ես թերահավատ եմ, այո, բայց ինչքան էլ ես թերահավատ եմ, բայց գոնե խնդիր ունի ցույց տալու, թոս փչելու թեկուզ Եվրոպայի աչքերին, որ մենք այդ օրակարգը մեզ մոտ կա, հասկանում եք, չէ, որ այդուամենայնիվ լավ չի դիտվելու։ Պարզ է, չէ, որ լավ չի դիտվելու, եթե մենք տեսնում ենք, որ ակնհայտորեն մեկ անգամ չէ, մի քանի անգամ զգուշացում եղել, անգամ պոլիտիկոն է այդ մասին վերջերս գրել, ի դեպ ասեմ, դա էլ իմանանք, որ ուրեմն Եվրոպան շատ վատ է նայելու այն առաջնորդներին, ովքեր գնալու են Մոսկվա։ Ուկրաինայի արտգործնախարարությունն էլ այսօր կրկնեց։ Ճիշտ է, բայց Ուկրաինայի արտգործնախարարությունը շատ ճիշտ եւ շատ կարեւոր բան ասեց, ովքեր որ գնան մասնակցելու, դե այդտեղ Դոնբասի այդ իրենց SVO կոչվածի, այդ հատուկ ռազմական օպերացիայի իրենք կոչում պատերազմը ցեղասպանական, այդտեղ այդ զորքերներ են լինելու եւ ըստ էության Ուկրաինայի արտգործնախարարությունը ասեց, որ կոչ արեց չգնալ լիդերներին եւ ասեց, որ ըստ էության դուք կիսելու եք մեր կանանց երեխաների, ծերերի, մեր կոպիտ ասած այս ցեղասպանական պատերազմի բանը հանցակից եք դառնում, եթե դուք գնում եք այնտեղ նստում եք այդ բունկերայինի կողքը եւ այլն։
Հիմա ենթադրում եմ, որ Հայաստանի իշխանությունները այս վերջին զարգացումները, որ եղան, արագ հրադադար չի եղնում Ուկրաինայում, Պուտինն ու Թրամփը չեն մերձենում, Միացյալ Նահանգները տեսակ, որ ակնհայտորեն դանդաղեցրեց գործընթացը այդ միջնորդական տեսնում եք ինչ տեմպով էր գնում մարտին, օրինակ, եթե մենք նայենք դինամիկան, եւ հիմա տեսնում եք եւ ագրեսիվ վերաբերմունք Ուկրաինային բոլորը։ Այ, չէ, դե գիտեք, հենց այդ եմ ասում, հաշվարկը հենց այդ է, բայց ելի եմ ասում, մենք զգուշացնում ենք, չէ, մեր նպատակը նաեւ օգնելն է, չէ, ի վերջո մեր հայրենիքն է, անկախ նրանից այսօր ով է այնտեղ իշխանության, ով չի ինքան, գլխավորը մեր խնդիրն է պետությունը, հայրենիքը պահպանելը, հզորացնելը, ճիշտ է։ Դե դրա համար զգուշացնում ենք, որ այդ հայտարարություններին մի նայեք, իսկ Թրամփը նորից եմ կրկնում, դա շատ կարևոր մի նյուանս կա մեծ հավանականությամբ այդ ամբողջ այդ նախերգանքը իր այդ Պուտինին, այդ կոմպլիմենտները, այդ նախընտրական քարոզարշավի բնականաբար իրեն պետք է Ռուսաստանը քաշել իր կողմը Չինաստանի դեմ պայքարում եւ դա չէր նշանակում, որ Թրամփը պետք է Ուկրաինան զիջի Ռուսաստանին, բացարձակ, այստեղ նյուանս կար պետք է ճիշտ հասկանալ։ Դա հնարավորություն էր Պուտինին փրկելու, այսինքն հնարավորություն տվեց Պուտինին այդ անխոչն քիչ կորուստներով, դեմքի քիչ կորուստով կարողանալ այդ տրանսֆորմացիան անել, հա, Չինաստանին լքել եւ գալ այս ճամբար եւ այլն։ Այսինքն մեծ հաշվով հնարավորություն տվեց Պուտինին կանգնացնել այն պատերազմը, որտեղ ինքը ակնհայտորեն արդեն ստրատեգիական պարտություն է կրել եւ այդ մասին ասեց, հա։ Եվ հիմա այս ամեն ինչը տեսնելով եւ Եվրոպայի վերաբերմունքը եւ նաեւ Վուչիչի եւ Ֆիցոյի հիվանդանալը կտրուկ։ Այո, տեսակ այդ շատ ծանր հիվանդներ։ Հնդկաստանի վարչապետն էլ Հնդկաստանի վարչապետը դե ակնհայտորեն չգնաց, մերժեց, ասեց պաշտպանության նախարարին կուղարկեն, պաշտպանության նախարարն էլ չի գնում, ասում է դե մենք լարված ենք Պակիստանի հետ, չնայած մենք տեսնում ենք, որ կարծես թե կոնֆլիկտը հլավոր այս պահին չի բանում եւ այլն։ Շարունակությունը խոսենք հետո, այո։ Գնանք գովազդային դադարի։ Հայոց մշակույթի, հայկական ոգու, հայկական բարի 30 տարվա ջահակիժները։ Գևորգյան բարի ակադեմիան տոնում է հիմնադրման հոբելյանական 30-րդ տարեդարձը։ Բաց չթողնեք բարձրաշխարհիկ այս տոնակատարության մասնակցությունը։ Մայիսի 25-ին երեկոյան ժամը 6-ին լեգենդար Դոլբի համերգասրահում։ Գևորգյան բարի ակադեմիա, հիմնադիրներ ու գեղարվեստական ղեկավարներ Վարդան եւ Սիրանուշ Գևորգյաններ։ Գլխավոր պարուսույց եւ գլխավոր բեմադրիչ Սոնա Գևորգյան։ Պարուսույց Ալեքս Գևորգյան։ Գևորգյան բարի ակադեմիա 30 տարվա հաղթական ուղի, որն այլևս փառահեղ պատմություն է։ Տոմսերը ձեռք բերեք Ticketmaster կայքից։ Մինչև գովազդային դադարը պարոն Չիբուխչյանը վերլուծում էր թեման կգնա վարչապետ Փաշինյանը Մոսկվա թե չի գնա մայիսի 9-ին, եթե բանուն եք ավելացնել խնդրեմ։ Չէ, եւ Մարիա Զախարովի արձագանքը հետաքրքրական է, որ մինչև այդ կարծես թե իրանք էին, հիշում եք, որ հայտարարություններ ասին, որ գալու է Փաշինյանը եւ այլն, բայց այս անգամ արդեն այսպիսի բան։ Եվ այս աժիոտաժը, որ ստեղծվեց, եւ այս կիբերհարցակումների մասին Ալեն Սիմոնյանի, այսօր էլ Արսեն Թորոսյանն էր արտահայտվել ուրեմն այդ կիբերհարցակումների հետ կապված Ռուսաստանի, որ ուզում են Հայաստանում իշխանություն փոխեն, որ իրենց պետք է մարիոնետային իշխանություն, այլ ոչ թե իշխանություն, որը Հայաստանը տանվի սուվերենության եւ անկախության եւ այլն։ Այսինքն այս ամբողջ կոնֆլիկտը ստեղծվում է այնպիսի միջավայր ստեղծելու համար, որ Փաշինյանի կողմից տրամաբանական լինի, դիտվի չգնալը, հասկանում եք, հա, կամ էլ հույս ունեն առնվազն, որ դա կառաջացնի Պուտինի զայրույթը այս պահին եւ այսպես իրենք չեն ուզենա որ Փաշինյանը, բայց Պուտինի համար հիմա ամենակարևորը, որ ինքը մարդասպան է, ինքը գիտի, որ ինքը մարդասպան է։ Իրան պետք է իրեն հանցակիցներ, հասկանում եք, մենակ չի ուզում տրիբունալ գնա, էլի։ Դրա համար վաղը մյուս օրը եւ դրա համար իրան պետք է, որպեսզի ավելի ինչքան շատ հանցակից լինի կողքը, այնքան լավ։ Դրա համար ես Ադրբեջանն էլ կա գնացողների թվում ասում։ Եվ հա, եւ նաեւ այդ 80 ադրբեջանցի զինվորները, որ մասնակցելու են շքերթին եւ այն զինվորները, որ կոտորել են հայ երիտասարդներին, առավել եւս անընդունել է որ Փաշինյանը մասնակցի։ Եվ կարծես թե ուրեմն հուսով եմ։ Տեսեք, անկախ ամեն ինչից։ Տեսեք, այն որ Արսեն Թորոսյանները կամ Ալեն Սիմոնյաններն ասում են, որ այդ կիբերհարցակում, որ բացատրում են, որ տղեկ լավ էլի, որ դուք կուզենայիք այդ ալիքներն եք փակեիք, այդ կիբերհարցակումներն չէր լինի։ Այդ որ ասում եմ, նաև դա պետք է պահել, չէ։ Մի րոպե, ապացուցեցի, ֆրանսիական երկու հեռուստաալիք դիմել է հանրային մուլտիպլեքս։ Տիգրան Հակոբյանը հպարտությամբ, ճակերտավոր հպարտությամբ, լևոնական հպարտությամբ մերժել է, այն դեպքում, որ կարար ռուսներին ասեր, կամ դուք հանում եք, սա չենք ընդունում, կամ դուք թողում եք, մենք այս երկուսներն ենք թողում, այդ է ժողովրդավարություն է։ Իսկ այս ռուսամոլություն է, սա ռուսաստրկություն է, սա նշանակում է, որ
Ռուսականը մեջն է, ֆրանսիականը օտար է։ Այդ է նշանակում սա, ցավոք սրտի։ Սա Հակոբյանը, տեսնենք Փաշինյանը ինչ է Չէ, որոշելու։ իսկ այս պարագայում տեսեք նույն Արսեն Թորոսյանը որ կանգնում լոլոյա կարդում, որ իրենք սուվերենության են տանում, մի հատ տնտեսության թվերը նայեք։ Սուվերենությունը երկու բանով է որոշվում հիմնականում՝ տնտեսություն, անվտանգություն։ Տնտեսության ոլորտում տեսնում ենք 150%-ով անցած տարի ռուսների տակ են պարկացրել, այսինքն ավելի են ստրկության մեջ դրել պետությունը, էլ ավելի։ Պաշտպանության ոլորտում տեսնում ենք մի հատ Հնդկաստան, մի հատ Ֆրանսիա, սկի անձնակազմերից խաբար չենք, վերապատրաստվում են, չեն վերապատրաստվում, գնացել են սովորելու այդ զենքերի վրա, չեն սովորելու, որտեղ առանց այդ զենքի սովորելու ո՞նց ես դու կարողանալ օգտագործել։ Հունաստան չէ, Հնդկաստան պինակա կրակելու համար չպետք է Հունաստան գնալ, էլի կոպիտ ասած։ Բայց Հունաստանից էլ։ Եվ բացի դրանից էլ այդ Սեզարները պաշտպանելու համար հոպա պետք, հակաօդային պաշտպանություն է պետք, որը մենք չունենք։ Հակառակ դեպքում տեսել եք այդ պինականների չափը կամ իրաց այդ հնդկական զենքերի չափը տեսել եք։ Այսինքն այդ, չգիտեմ, այդ Սպուտնիկ էլ պետք չի դա տեսնելու համար։ Տես մի հատ թեթև բան հեռադիտակ վերցնես երևում է ու կարաս ոչնչացնես, էլի։ Եկեք հասցնենք մի քանի բանել։ Եվ միանշանակ, այսինքն, բայց այս ամեն ինչի հետ մեկտեղ, անկախ ամեն ինչից կողջունենք, հասկանալով բոլոր նյուանսները, կողջունենք, եթե եւ շատ կցանկանամ, որպեսզի այդ մի բան հիվանդանում է, չգիտեմ ինչ ա լինում, մրսում է, ուրեմն չգիտեմ եւ այլն, գլխարկն է կորցնում, միական չի, հեծանիվն է կորցնում, կարևորը չգնա Մոսկվա։ Իդեպ միանգամայն հասկանալի է, որ ռուսական քարոզչության արդյունքում նաեւ ակտիվացել է ընդդիմությունը եւ պատգամավորական ընդդիմությունը իմպիչմենտի հարց են բարձրացրել։ Նախընտրական թեմա է, հիմա ամբողջ խնդիրն է նորի դաշտը իրանցով անեն, նրանք վերջ ուրիշ երրորդ մարդ չլինի, ես չգիտեի մենք խոսեցինք նորից են իրենց այդ ուրեմն չգիտեմ անհայտ ծագման սոցիոլոգիական հարցումներ են ինչ որ հա այն որ չգիտեմ այն անունը դրել են Գելապ աշխարհարչակ Գելապ բայց դրա տակ թաքնված երբեք չեմ ինձ համար ասել եմ մի հարցում կա IRI-ը հələ որ վերջին հարցումները մի քանի ամիս առաջ ա եղել IRI-ի հարցումները կա կհասկանանք այդ ինչ որ հիմա ընդհանրապես Հայաստանում սոցիոլոգիային չեմ վերցնում այլևս շուտվանից ովքեր որ կան գիտենք այդ մարդիկ ովքեր են գիտենք ում հետ են եւ այլ այդ ամեն ինչ լավ հասկանում ենք էլի ինչոցը բայց ամենակարևորը սա նախընտրականը այդ նույնիսկ այդ հայկական գելապներով փորձում են ցույց տալ թե տեսեք Ռոբերտ Քոչարյանի բանը վարկանիշը տենց համարյա հասել է բայց թողել են մի քիչ Փաշինյանը բարձր որ համարյա հասել է եւ այլն չգիտեմ դե մեկը ոչ մեկ էլ չունի վարկանիշ դեռ 10 ամբողջ այսօր պայքարը ըստ էության ամբողջ այդ ներկա նախկինը կազմա 20-ից 30% ոչ արի 70% մարդիկ չգիտեն ինչ անեն ուղղակի եւ ընտրություն չեն տալիս այդ մարդկանց դաշտը վերցրել են փակել են ռեսուրսները իրանց ձեռն է իսկ քաղաքականության մեջ ռեսուրս է պետք Եվ ցավոք սրտի մենք տեսնում ենք այս իրավիճակը, որ մենք էլի ցիրկ շապիտո է, էլի շապիտո կրկեսն է, էլի, ասենք, չգիտեմ, այսօր ասում է բանը մենք բան անենք Ռոբերտ Քոչարյանին կաջակցենք եթե առաջադրենք գիտեն է որ չի լինելու իմպիչմենտ չի կարա լինի մենք այն Հայկ Մամիկյանյանն պատիվ ունեմ ասում մենք կաջակցենք Ռոբերտ Քոչարյանին մի հատ ասում է դե տղա ես ասա 26 թվականին կաջակցես թե չէ մեկը լեր հարց տվել դե որ տենց 0 ամբիցիա ունեն իրանք իբր իրանք տենց բան մի հատ հələ մեկը հարցներ 26 թվականին կաջակցես թե չէ դե հələ հայտարարի հասկա գիտեմ որ ոչ մի բան չի լինելու գիտեմ որ անիմաստ է ասեն մենք չենք կռվում իրար հա էլի իբր մենք չէ իրանք իրար ձայների համար են այսպես իրանք իրանք պայքարում են այդ ընդդիմադիր ձայների համար հասկանում եք այդ իմանալով որ ոչինչի չեն հասնելու բայց Ռուսաստանին են նաև հաջողանում բնականաբար եկեք անդրադառնանք նաև Միացյալ Նահանգների այսօրվա առավոտվա նորությանը Քարնին եկավ Միացյալ Նահանգներ հանդիպեց պարոն Թրամփին այո տեսեք այստեղ Քարնիի հետ կապված շատ հետաքրքիր պատմություն շատ հետաքրքիր զրույց եղավ շատ բավականին այսպես քաղաքակիրթ բայց շատ կոշտ զրույց եղավ քաղաքակիրթ այսպես ժպիտներով խայզեցին երբ որ առանձին խոսում էին կամ հեռախոսով դեմքերի արտահայտությունները դեմքերի արտահայտությունները բացի դրանից էլ Թրամփը չհրաժարվեց 51-րդ նահանգ սարքելու Կանադա ասեց սահման արհեստական ասեց ես real estate եմ եղել ասեց եւ ասեց շատ արտիստիկ մարդ եմ ասեց հա երբեք միասեք երբեք ասեց այդ գիծը որ տեսնում եմ ասեց այդ արհեստական սահմանը կիսում եւ այլն մի խոսքով այս կարգի վիճակ Քարնին ասեց որ շատ ասեց այդ վերադառնանք ասեց անշարժ real estate-ը զբաղվում անշարժ գույքով վերադարձեց ասեց այդ անշարժ գույքի թեմային ասեց բաներ կա որ չի վաճառվում օրինակ սպիտակ տունը չի վաճառվում Բուքինհեմյան պալատը չի վաճառվում որտեղ դու եղել ես էլի ինչպես նաև Կանադայում շատ բաներ կան որ չեն վաճառվում եւ այլ
Այսպիսի կսմթոց, բայց թարիֆների հետ կապված չի հանում, հետո էլ Քարնին հետո ասուլիս տվեց առանձին եւ ասաց, որ մենք արդեն այն դարը ավարտվել է ամերիկա-կանադական, պետք է վերա իմաստավորենք այդ հարաբերությունները։ Բայց այստեղ շատ հետաքրքիր է, ցավոք ժամանակ չմնաց հութիների հետ կապված հայտարարությունը, որ Թրամփը հայտարարեց, որ հութիները կապիտուլյացիա են հայտարարել։ Իբր, չգիտենք, էլի հասկանանք, չեն ուզում էլ կռվեն, բայց ինքը ասեց կապիտուլյացիա բառը ասեց եւ մենք, չգիտեմ, հիմա այս երկու օրը սպասենք պատասխանի հութիներից, չնայած հութիները Իսրայելը դե հարվածել էր հութիների օդանավականին, շատ դաժան ձևի հարվածել էր։ Ասել էին կպատասխանենք, բայց եկան համաձայնության։ Տեսնենք, հիմա այսօր հետաքրքրական է։ Եվ նաեւ սպասենք պարոն Թրամփի վերջին հայտարարությանը, որ ինչ որ բան է սպասվում բոլորիս։ Այո, եւ հայտարարություն արեց, որ առաջիկա օրերին շատ մեծ հայտարարություն է անելու։ Շատ լավ բան։ Այո, Այդպես սպասելով էլ ապրենք, բայց մինչև այդ վաղը դարձյալ հանդիպում կլինի պարոն Չիբուխչյանի հետ, նաեւ մեզ հետ հարգելի հեռուստադիտողներ, իսկ այսօր մեր ծրագիրն ավարտվեց, ցտեսություն։ Հաջողություն։